Գյումրի համայնքի ղեկավարի պաշտոնակատար Սարիկ Մինասյանը հերթական բակային հանդիպումն է ունեցել այս անգամ Եսայան փողոցի բնակիչների հետ, լսել վերջիններիս մտահոգություններն ու խոսել բազմաթիվ խնդիրներից, դրանցից մեկը աղբահանությունն էր։ 36 տարվա փլուրը երկրաշարժից հետո մնացած աղբակույտը երկու անգամ մաքրել են տվել, բայց անօգուտ է։ Երգորից եթե եկուտ չեմ մյուս օրվանից դի կտանին, գարաժի տիրոջը կդինք հետը պայմանավորվենք թողանը, հետո է տակը կմաքրի։ Երկրորդական փողոցների անբարեկարգ լինելուց մինչև տնակների խնդիրներ, Սարիկ Մինասյանն իր լուծումներն է առաջարկում։ Եթե պետք է գլծենք, արդեն 60 փողոց լծել ու թզել եք։ Հայաստանի Հանրապետության երկրորդ քաղաքը բնակիչների պանջը մենակ շիբին է, մեծ բան չէ։ Ես դուրից վատ կզգամ, ես խոքուսածից վատ չեմ։ Դուք տուն կորցրել եք։ Այս հսկայական տարածքը 13 տուն է։ Հիմի այս պայն 2400 վատ տնակ կա։ Հիմի 2-3 ծրագիր կա, որ ենք աշխատի, որոնք որ տուն են կորցրել։ Անօտևան են հաշվառում ունի, պետությունը իրանց հանդեպ պարտավորություն ունի, այդ մարդկանց տնականների հարցը լուծե պետությունը։ Այո։ Մնացածը ով որ տուն ունի, բայց նավսակի տոմիգն է թողել։ Մենք տոմիգը պետք է հանենք եւ երրորդը ովքեր մեծ ընտանիք եղել, բաժանվել են, նորից մնացել են տնագի մեջ, այդ մարդկանց համար է էժան տներ պետք է սարքենք։ Այստեղ դժվարություններ կան նաև տրանսպորտի հասանելիության ու լուսացույցերի հետ կապված։ Երկու կանգար վեր չփասանք, մարդկա հիվանդ է։ Ավտոբուս պետք է առնենք։ Այս երկորը մրցույթը կհայտարարենք։ 10 հատ ավտոբուս 5 հատ է կա։ 15 հատ 2 երթուղի ունենանք ավտոբուսով։ Արդեն գազել կավեն։ Ավելցան մի հատ է ուրիշ երթուղի կեղի։ Կամ արկելակ տնենք, կամ կամերաներ։ Այդեղ արդեն սել եմ նախագիծ ենք պատվիրել, ձեր բնակիչներից գրել էին ինձ։ Նախագիծ ենք պատվիրել, որ սվետաֆոր տնենք երեխեքի անցնելու համար։ Եսայան փողոցում խաղահրապարակի կառուցման աշխատանքների ծրագիրը չի իրականացվել անբարեխիղճ աշխատանքի արդյունքում, նշում է համայնքի ղեկավարի պաշտոնակատարը, հավելում դա էլ սակայն այդպես չի մնա։ Մստեղ նախագծված էր չէ՞ որ մի խաղահրապարակ եղներ, պայմանագիրը խզել ենք, որովհետև պայմանագիրը կնկել են, փողերը ստացել են, ինչ որ պետք է ունենան այդ ժամկետում չեն երել։ Իսկ այդ փողերը ծեր սաղի փողերն են։ Դեշմարտ չպետք է կրնանա։ Այո, ուդե ու մարսե տգիծե դուս կա։ Նոր մրցույթ կհայտարարենք, նորմալ բարեխիղճ շինարար կճարենք, ով որ մեր բանը իր կողմից պիտի մեր երեխեքի համար ավելեն է։ Սարիկ Մինասյանի բակային հանդիպումները շարունակվում է հստակ ընդգծելու բնակիչների մտահոգություններն ու հավաստիացնելու, որ քաղաքային իշխանությունը գործունք այլեր ձեռնարկում է առկա խնդիրների լուծման առումով։ Աստղիկ Խաչատրյան այսօր։